Երեկ հարցուպատասխանի ժամանակ վարչապետ Փաշինյանն ասաց, որ հույս ունեմ, թե Բաքվից հնչող հայտարարությունների նպատակը խաղաղության գործընթացը դիտավորյալ փակողի մտցնելը չէ։ Ձեր կարծիքն եմ ուզում լսել, արդյոք իսկապես Ալիևը փորձում է փակողի մտցնել խաղաղության այս գործընթացը եւ արդյոք այն դուք արդեն ձախողված համարում եք, թե դեռևս հույս կա, որ ինչ որ մի վերջնակետի կարող է այս գործընթացը հասնել։ Տեսեք, երեկ Նիկոլ Փաշինյանը իր հարցպատասխանում արտահայտած մտքերով ես մեկ անգամ ցույց տվեց, որ ինքը բացարձակ չի տիրապետում ոչ միայն դիվանագիտական նրբություններին, չի տիրապետում անգամ տարական բանակցությունների կանոններին, չի էլ հասկանում, որ գոյություն ունի նմանատիպ հարցերի վերաբերյալ միջազգային իրավունք եւ նաեւ կանոններ։ Երեկ Նիկոլ Փաշինյանը ոչ մի բանակցային սկզբունքների մասին չխոսեց։ Եթե ուշադիր եղաք, ինքը թե դրանից առաջ եւ թե նաեւ երեկ խոսում է այնպիսի տեխնիկական հարցերի մասին, որոնք Ալիևը հեշտությամբ կոտրում է եւ հեշտությամբ հակադարձում է։ Իսկ հայկական կողմից չկա որևէ սկզբունքների շուրջ հստակ մոտեցում։ Երկ օրինակ բերեմ, որ ավելի ընկալելի լինի։ Տեսեք, միջազգային իրավունքի տեսակետից, այդ թվում նաև ԵՀԿ դեռ 2017 թվականին մշակված ղեկավար փաստաթղթերի հիման վրա, սկզբունքներից կարևորագույններից մեկը հետևյալն է, որ ինչ մոտեցումով ես դու մտնում բանակցությունների մեջ։ Ալիևը հայտարարում է այն ինչ իմ տիրապետության տակ է, իմն է, չէ՞, այս սկզբունքն է հայտարարում։ Եվ դրանով է հիմնավորում, որ օկուպացված տարածքներից ինքը զորքերը չի ուզում արտահանի, այսպես ասած, դուրս բերի։ Նիկոլ Փաշինյանի կամ հայկական կողմի պատասխանը ո՞րն է դրան։ Ոչ մի բան, զրո։ Մինչդեռ նույն միջազգային իրավունքի տեսակետից, եթե դու այդ հարցն ես, այդ մոտեցումն ես որտեղ գրում, Ա, առնվազն, դու ընդհանրապես չպետք է խոսաս որևէ անկլավի մասին, եւ երկրորդ, եթե անգամ դա է հիմք ընդունվում, եւ Նիկոլ Փաշինյանը թեթև ձեռամբ, անգամ եթե բանակցային փաթեթ է մտել Ալմատայի հայտնի հռչակագիրը եւ արձանագրությունը, ապա Ադրբեջանը պաշտոնապես եւ նաեւ արձանագրված է դա նույն ԱՊՀ փաստաթղթերի ռեեստրում պաշտոնապես միացել է եւ իր համար գործողության մեջ է մտել այդ նորմը 1993 թվականի սեպտեմբերի 24-ին, այսինքն եթե դու խոսում ես անգամ տիրապետման տակ գտնվող տարածքի եւ սահմանագծի սահմանազատման մասին, այդ պահի դրությամբ պետք է խոսես, իսկ այդ պահի դրությամբ սահմանագիծը շփման գիծն էր, որտեղ հայկական իշխանության ներքո գտնվող տարածքները ուրեմն Հայաստանի իրավազորության ներքո են։ Երկրորդ կարևոր բանը, խոսելով տրանսպորտային ենթակառուցվածքների ապաշրջափակման մասին, նույն միջազգային իրավունքի եւ այդ կանոնների համաձայն օպտիմալ է այնպիսի հաղորդակցությունների բացումը եւ այնպիսի այսպես ասած միավորների ձևավորումը, որոնք երկու կողմերին էլ հնարավորություն չեն տալու ապագայում այնպիսի որոշումներ կայացնեն, որպեսզի միակողմանի շահ ստանան։ Ամենակարճ օրինակը սրա հետևյալն է։ Ոչ թե պետք է քննարկվի Մեղրիի երկաթգծի եւ ճանապարհային երթևեկության կամ այսպես կոչված աբսուրդ ինչ-որ խաշմերուկի բանի գաղափարը, այլ եթե ճանապարհային ենթակառուցվածքներն ես նայում, դրա լավագույն լուծումը Baku, Gazakh, İcevan, Dilijan, Hrazdan եւ այլ այս գիծն է, որտեղ հայկական իրավասության տակ է գտնվելու շուրջ 320 կիլոմետր, ադրբեջանական իրավասության տակ մոտավորապես 360 կիլոմետր, որի դեպքում վաղը մյուս օրը ցանկացած որոշում որևէ կողմ չի կարող միակողմանիորեն կայացնել եւ չազդել մյուսի վրա։ Որտեղ մյուսն էլ կազդի, չէ՞, ասենք օրինակ, եթե Թուրք բարձրացվի, այն մյուս կողմն էլ կբարձրացնի։ Այսինքն Երկու կողմին էլ է դեպքում ձեռ չի տալու, որպեսզի միակողմանի ինչ-որ քայլեր անեն։ Մինչդեռ այն ինչ-որ քննարկում է այսօր, հայկական կողմից լավագույն դեպքում միջև 45 կիլոմետր ճանապարհի մասին է խոսքը գնում, այդ ադրբեջանական կողմի 650-700 կիլոմետր։ Այսինքն ցանկացած պահի Ադրբեջանը ինչ ուզենա կարող էլի անել։ Ես հենց խոսում եմ ամենապարզագույն սկզբունքների մասին եւ վերջին օրինակն էլ բերեմ։ Վերջին օրինակն էլ սահմանազատման եւ սահմանագծման համար սկզբունքային նշանակություն ունի սահմանամերձ բնակավայրերում անվտանգության նվազագույն պայմանների ստեղծումը։ Չի կարող այսօրվա Ադրբեջանի օկուպացված քաղաքականության պայմաններում որևէ սահմանագծման շուրջ համաձայնություն լինել, որովհետեւ դրանք անմիջական սպառնալիք են հենց հայկական բնակավայրերին։ Էլ չասած Արցախահայության իրավունքների հարցը, Արցախի հարցը։ Սրանք բաներ են, որոնք որ այսօր իշխանությունը ներկայացնող խմբակի կողմից Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ բացարձակապես չեն արծարծվում։ Եվ մնացածի մասին կարծում եմ պարոն Մանուկյանը խոսի։